Մարզային իրադարձություններով Ֆորտունայի եթերում մոլորակ լրատվականն է, ես Անահիտ Կապետյանն, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր Նոր Հայաստան շարժումն իր թիմով այցելել է Վանաձոր, հանրահավաքը տեղի ունեցել Վանաձորի Արցախ պուրակում։ Ժառանգություն խմբակցության առաջնորդը հավաքվածներին առաջարկել է դեմք վիարկել սահմանադրական փոփոխությունների առաջարկվող նախագծին։ Նա նաև հանրահավաքի ներկա անձանց հրավիրել է մասնակցելու սպասվող հանրահավաքին արդեն Երևանում։ Ելույթ են ունեցել նաև այլ գործիչներ, խոսելով փոփոխությունների նախագծի մասին։ Շնորհակալ ենք թողարկումը։ Գայլերի հարձակման հերթական դեպքը Գյուլակարակում, այս անգամ գիշատիչներին հաջողվել է հոշոտել մոտ 5 տասնյակ ոչխար։ Անասնապահներին լսել է Հերմինե Յավրյանը։ Նորու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն 12:19-ին Գյուլակարակ համայնքի ղեկավար Գերիքանը ստացվել է ահազանգ, որ գիշերը գարերը հարձակվել են ոչխարների վրա, որոշ մասին խեղդամարել են, որոշ մաս վիրավորվել են։ Ստեղծվեց օպերացիա խումբ Նորու մարզային փրկարարական վարչության կողմից, եկանք դեպքի վեր և կատարեցինք ուսումնասիրություններ, հարցումներ։ Նորու մարզի Գյուլակարակ համայնքի անդորն այս տարի արդեն 3-րդ անգամ խախտվեց գայլերի ոհմակի հարձակումով։ Հերթական անգամ գայլերն առանց վնասներ հասցնելու չհեռացան։ Սովորականի պես անասնագոմի դուռը երեկոյան ամուր կողպած Մարտին Այվազյանն առավոտյան ոչխարներին հայտնաբերեց հոշոտված։ Պարզվում է, դուժացների տնից մոտ 500 մետր հեռավորության վրա գտնվող անասնագոմ գայլերը մուտք էին գործել 2 մետր բարձրության բլուսամոտից։ Իրիկուն ուտուն եմ այլ ոչխարը, եկել եմ տուն, առավոտը գնացել եմ, դուրը բացել եմ, դել եմ գայլը մեջին չի, բայց ոչխարները թափված են։ Մարդիկ շների կամ որ օգտագործել տարել են 18 հատ, 26 հատ էլ վիրավոր են։ Համայնքի ղեկավարը նշում է, որ Գյուլակարակի բնակիչները իրազեկ են եղել գայլերից պաշտպանվելու եղանակներին, սակայն 4-5 տարի նույն պայմաններում են պահել կենդանիներին և այս տնտեսությունում նման դեպք առաջին անգամ է գրանցվել։ 1 միլիոն նվազագույն վնասի չափն է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ևս մոտ 30 ոչխար վիրավորված են գայլերի կողմից, վնասված են, իսկ գայլի վնասածը եզակի դեպքերում է վերականգնվում, բուժվում, ցավոք սրտի համայնքի բյուջեն այնքան չի բավարարում, որ նման հոգսերը հոգալու համար այլ կազմակերպությունների չդիմենք։ Գայլերի վերջին հարձակումը 5 ամիս առաջ էր, մինչդեռ Գյուլակարակի բնակիչները նշում են, տարածաշրջանի անցանկալի հյուրերը հաճախ են իրենց մասին հիշեցնում։ Տարածքի միջին ամենաքիչը, որ չլի է 2 տեկ մայր կա, նա տարին 2 անգամ ծնեմ ա, բազմացնեմ ա, դե դու պատկերացնեք տարին տարվրա ինչքան ա բազմանեմ, ու դու որ չկա, դու նա պտի բազման աստեղ էդ, թաղմ ա, գնալ գալուս կշները երևին ա, դաժե պատահելով որ հարձակվել են։ Գյուլակարակի բնակիչները կոչ են անում համապատասխան կառույցներին համայնքին որսորդ գցել կամ էլ զենք տրամադրել նմանատիպ հարձակումներից պաշտպանվելու համար, իսկ փրկարարական ծառայությունից հորդորում են հատկապես երեկոյան ժամերին փակ պահել դռներն ու ճաղավանդակներ դնել անասնագոմերի լուսամուտներին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Հարգելի հեռուստադիտողներ, Ռուսաստանի գրողների միության և Մոսկվայի գրողների միության համատեղ սահմանված Լերմոնտովի անվան մեդալը տրվում է ռուս գրականության հանրահռչակման գործում ակնառու վաստակի համար։ Հենց այս մեդալակիրներից մեկն էլ մեր տաղավարումը Երևանի գրողների միության նախագահ Աբգար Ափինյանը, Պարոն Ափինյան։ Շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ։ Եվ մի փոքր ետ գնանք ժամանակի մեջ, եւ ինչ աշխատանք եք ներկայացրել, եւ ինչպես ստացած, որ մեդալակիրը հենց դուք եղաք։ Ավելի քան 30 տարի է ես զբաղվում եմ ռուս գրականության պատմության, տարբեր հարցերի ուսումնասիրությամբ, մշակույթ և գրականություն հատորում, որտեղ մշակութաբանության, մշակույթի տեսության խնդիրները քննարկվում են ռուս գրականության հենքի վրա, օրինակներ ունենալով Պուշկինի, Տոլստոյի, Գոգոլի, Դաստայևսկու ստեղծագործությունները։ Ապա դպրոցի համար ես գրեցի դասագիրք համաշխարհային գրականություն 10-րդ դասարանի համար, միջնակարգ դպրոցի, եւ ապա Բուհի համար ստեղծեցի ձեռնարկ 3 հատորով ակնարկներ ռուս գրականության պատմության։ Այս աշխատանքների համար ինձ գնահատեցին Ռուսաստանի գրողների միության, Մոսկվայի գրողների միությունը, որի համար ես շնորհակալ եմ։ Մրցակիցներն ովքեր էին, պարոն Ափինյան։ Գործերը չեն ներկայացվում, դա ուղղակի ինքը կազմակերպությունը որոշում է, ես գործեր չեմ ներկայացրել այս մեդալին արժանանալու համար, առհասարակ երբեք աշխատել եմ որևէ չներկայացնել որևէ գիրք, որևէ մրցանակաբաշխության, բայց ահա այդ պատիվը եղավ և ես շնորհակալ եմ ինձ գնահատողներին։
Ստեղծագործող մարդուն ինչ է տալիս առհասարակ մրցանակաբաշխությունը, մրցանակները եւ կոնկրետ այս մրցանակը եւ դիպլոմը եւ մեդալը ինչ է տվել ձեզ։ Գիտեք, ստեղծագործող մարդու համար գնահատանքը աշխատանքի շատ կարեւոր է, որովհետեւ դա խթան է մղում հետագա նոր պլանների, նոր աշխատանքների։ Իսկ ստեղծագործական առումով ամենից գլխավորը այն ստեղծագործական բերկրանքն է, ներշնչանքը, որ ինքը ստեղծագործողը ստանում է դրանից։ Ռուս գրականությունը լիուլի կարող է բավարարել այդ պահանջմունքները, որովհետև եւ ես կոչ եմ անում, որ շատ-շատերը հետաքրքրվեն այս գրականության ուսումնասիրությամբ, որովհետև շատ-շատ ուսանելի բան կա ռուս գրականության մեջ։ Մասնավորապես, եթե մենք գրողի միջազգային հեղինակության մասին խոսենք, ապա Լև Տոլստոյը լավագույն օրինակն է այդ միջազգային հեղինակության։ Երբ առավոտյան ժամը 6-ին Տոլստոյը դուրս էր գալիս Յասնայա Պալյանայի իր տնից, ճապոնիային թերթերը գրում էին, թե առավոտյան 6-ին Լև Տոլստոյը դուրս եկավ Յասնայա Պալյանայի իր տնից։ Կամ վերցնենք Դաստայևսկու օրինակը, բացառիկ արդիական հեղինակ, հատկապես վերջին օրերին, երբ թուրքական ինքնաթիռը խոցեց ռուսական ինքնաթիռին եւ դա դարձավ միջազգային շատ բուրըն արձագանքի պատճառ, մենք բոլորս հիշեցինք Ֆյոդոր Դաստայևսկուն, որը 70-ական թվականներին, 1870-ական թվականներին բազմաթիվ հրապարակումներ էր անում գրողի օրագրում, պահանջելով սկսել պատերազմ Թուրքիայի դեմ։ Հումանիստ գրողը, որի ամբողջ ստեղծագործությունը մարդասիրության գաղափարներով է համակված, գտնում է, որ թուրքերը իրավունք չունեն սեփական պետություն ունենալու, որտեղ նրանք կարող են միայն իրենց ուժը գործադրել մանուկի, երեխայի, անպաշտպանի վրա եւ իրենք քաջ են միայն ոչխարների մոտ, իսկ քաջերի մոտ նրանք ոչխար են։ Մեծ հումանիստի այս խոսքերը այսօր առավել քան արդիական են, եւ Դաստայևսկու այդ կոչը Կոստանդնուպոլիսը մեր է պիտի լինի, նա կոչ էր նաեւ գրավել Կոստանդնուպոլիսը, քրիստոնեական այդ միջնաբերդը, այս ամենը ռուս գրականություն է, ինչպես կարող է հայ մարդը չհետարքրվել համաշխարհային մշակութային այս գանձարանով։ Պարոն Ամփինյան, հասանելիությունը, հա, գրականության ինչպես է կատարվելու, ինչպես է իրականացվելու։ Հասանելիությունը այն, ինչ որ ես գրել եմ, հիմնականում ուսումնական ձեռնարկներ են նախատեսված բուհերի, ուսանողների համար, դպրոցականների համար, սակայն չբավարարվելով միայն ուսումնական գործընթացով, մենք նաև բազմաթիվ միջոցառումներ ենք կազմակերպել, որտեղ փորձում ենք ընթերցողներին, գրքասերներին ներգրավել այդ process-ի մեջ, որը կոչվում է գրականության հանրահարչակում, եւ մենք արդյունքներ արդեն ունենք։ Կա որոշակի շրջանի մեջ հետաքրություն գրականության խնդիրների նկատմամբ, եւ ես կարծում եմ, այդ աշխատանքը պետք է շարունակվի։ Իսկ հասարակաբաշխության պարբերականությունը ինչպիսին է, եւ հնարավոր է, որ հետագայում եւս մասնակցություն ցավերեք ոչ միայն այս, այլ նաեւ առհասարակ, որովհետեւ ձեր խոսքում նշեցին, որ խոսափում եք։ Սա իմ, այո, ես միշտ խոսափել եմ, բայց սա իմ առաջին միջազգային մեդալն է, որին ես արժանացել եմ, եւ քանի որ զգացի, որ գեղեցիկ խորհուրդ կա այս ամենի մեջ, ես կարծում եմ, որ հետագայում պիտի իմ աշխատանքները շարունակեմ եւ փորձեմ այլ գործընթացների մասնակցել, որովհետեւ սա պատիվ է բերում ոչ միայն հեղինակին, այլեւ այն ժողովրդին, ով ներկայանում է այդ անձի միջոցով։ Շնորհակալություն։ Դարձյալ շնորհավորում ենք, եթե ունեք ավելացնելու խոսք, խնդրեմ։ Ես միայն շնորհակալ եմ Ռուսաստանի գրողների միությանը, Մոսկվայի գրողների միությանը, ովքեր գնահատեցին իմ աշխատանքը, եւ հատկապես ուզում եմ իմ շնորհակալություն խոսքը ասել իմ ուսուցիչներին, ովքեր ինձ տվեցին այդ աշխարհը, իմ գործընկերներին, ովքեր այսօր օգնում են, ոգևորում են, որ ես կարողանամ արժեքներ ստեղծել այս պատասխանատու բնագավառում։ Նանոր մրցանակներ, մեդալներ ու դիպլոմներ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, հերթը օրվա համայնքինն է, ինչպես միշտ օրվա համայնքի ղեկավարի հետ խոսել եմ Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Աքորի համայնքում խնդիրները շատ են։ Գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Մշակույթի տան դահլիճը, նախադպրոցական ուսումնական հաստատությունը եւ մանկական խաղահարապարակը նորոգման կարիք ունեն։ 2700 բնակիչ ունեցող Աքորիում ոռոգման ցանցը անմխիթար վիճակում է, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն խնդրին լուծում տալու համար։ Խնդիրներ ունենք, միջհամակային ճանապարհի վիճակը շատ այնքան էլ լավ չէ, էլի։ Ալավերդի տանող ճանապարհը համայնքի հետ կապող։ Ներանորոգման կարիք ունի։ Այդ մեկ։ Կուլտուրայի տան դահլիճի բեմի վիճակը լավ չի, ինքը կուլտուրայի տան վիճակը այնքան էլ լավ չի, առաջնայես խնդիր ա։ Մանկապարտեզի վիճակը այնքան էլ լավ չի, էլի ներանորոգման կարիք ունի։ Որոշ մասերը մենք վերանորոգել ենք, բայց մի հատված մնում ա։ Բաքում խաղալ, այդ խաղահրապարակի վիճակը
այնքան լավ չի։ Որոգման ջրի վերանորոգման խիստ կարիք ունենք, ընդլայնման կարիք ունենք։ Գյուղն ունի 800 տնտեսություն, դպրոցը նորմալ վիճակում է, ջեռուցվում է, Աքորիում կա երաշտական դպրոց, գյուղում չկա հակակարգտային կայան, անհրաժեշտությունը մեծ է, կարգտահարության վնասները այս տարի բավականին մտահոգիչ են եղել, համայնքում գյուղ տեխնիկան պատկանում է անհատներին, նշեց համայնքի ղեկավարը, Աքորին գազաֆիկացված է, լուսավորության խնդիր չկա, գյուղն ունի շուրջօրյա ջրամատակարարում։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Եվ մեկ մարզական լուր կենտրոն Համալիր մարզադպրոցում արդեն մի քանի օր է անցկացվում է բասկետբոլի առաջնություն, մասնակցող թիմերը ջանում են զբաղեցնել պատվավոր առաջին տեղը։ Այսօր եւս պայքարը թեժ է եղել, արդյունքները կամփոփվեն կիրակի օրը։ Առաջնության ավարտին պարգևների ու պատվոգրերի կարժանանան առավել աչքի ընկած թիմերը։ Այդ 4 տարի ես զբաղվում եմ բասկետբոլով, շատ եմ սիրում այդ սպորտը, մասնակցել եմ շատ մրցումների։ Եվ սա մարզային մրցումներն է, որը կազմակերպված է Ալբերտ Ազարյանի կենտրոն Համալիր մարզադպրոցի կողմից, եւ ես մասնակցում եմ ներկայացնելով կենտրոն Համալիր երկրորդ թիմը։ Ջերմասյանը կբարձրանա, թե կնվազի բոլոր մանրամասներին, տեղյակ է Անի Մարուկյանը, կարճատև դաթարից հետո հետևեք նաեւ եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն բարի լուրեր։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաքվանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի զային խորհրդի հետ։ Աննախադեպ ակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ 3 անգամյա սնունդ, անհրաժեշտ և որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև ամանորյա դոները։ Զանգահարեք ուղղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոեմբերի 29-ին օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 12 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 1 ցելեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին սպասվում է 1 ցելեկը կբարձրանա մինչև 10 աստիճան։ Սպիտակում սպասվում է 2 աստիճան տաքություն, ցելեկը մինչև 11 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է 4 ցելեկը մինչև 14։ Վանաձորում գիշերային ժամերին կդիտվի 6 ցելեկը մինչև 15, իսկ Հայամարիա քաղաքում սպասվում է 3 աստիճան տաքություն, ցելեկը մինչև 10 աստիճան։ Հանրապետության տարածքում նոեմբերի 29-ի օրվա երկրորդ կեսին 30-ի գիշերը դեկտեմբերի 2-ից 3-ին սպասվում են տեղումներ։ Նոեմբերի 30-ի ցերեկը դեկտեմբերի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան։ 29-ին դեկտեմբերի 2-ից 3-ի առանձին վայրերում հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը նոեմբերի 29-ի դեկտեմբերի 2-ից 3-ը 3-ին կնվազի 3-ից 4 աստիճանով, նոեմբերի 30-ի ցերեկը դեկտեմբերի 2-ի գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Երևանում նոեմբերի 29-ի օրվա երկրորդ կեսին 30-ի գիշերը դեկտեմբերի 2-ից
2-ից 3-ին սպասվում է անձրև, նոյեմբերի 30-ից հերեկը, դեկտեմբերի 1-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Նոյեմբերի 29-ին, դեկտեմբերի 2-ից 3-ին հնարավոր է քամուշ գնացում 16-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Իսկ այժմ մեկ եղանակային լուրաշխարից։ Չիլիի հյուսիսային ափերի մոտ 6.2 մագնիտուդով երկրաշարժը տեղի ունեցել։ Ստորերկրացնցումների օջախը գտնվել է 28.9 կիլոմետր խորության վրա։ Այս մասին հաղորդում է ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությունը։ Երկրաշարժի էպիկենտրոն առավել մոտ գտնվող քաղաքը Անտոֆագաստայի նահանգի Իտալիատն է, 69 կիլոմետր։ Նահանգի վարչական կենտրոնից երկրաշարժի էպիկենտրոնը հեռու է 132 կիլոմետր։ Նախորդ երկրաշարժն այստեղ գրանցվել էր նոյեմբերի 22-ին 5.5 մագնիտուդ ուժգնությամբ։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Հաջելի հանգստյան օրեր եմ ձեզ մաղթում։ Ցտեսություն։